Նոր սերնդի արտադրած ամենագեղեցիկ եւ ստացված ամենագնացներից մեկն եմ բերել վաճառքի, հնարավոր ամենահագեցված եւ long տարբերակով Range Rover Autobiography P530 2022 թվականի 11-րդ ամսի արտադրության ամենավերջին կուզովով, շարժիչը 4.4 լիտր 530 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, անվեծր R23M Pirelli անվադողերով, մեքենան գնվել է Ամերիկայի ավտոսրահից, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, հնարավոր ամենահագեցված տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, ետևի անիվը ունի ղեկի հետ պտտվելու հնարավորություն, նույնիսկ մեքենայի տանիքը կաշվեպատ է եւ ունի մեծ պանորամա, ետևում ունի մոնիտորներ, նաեւ քիչ հանդիպող long տարբերակն է, ունի երոշակ նստատեղեր, ամենակոմֆորտ եւ շատ գեղեցիկ մեքենաներից մեկն է, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, նստատեղերը գեղեցիկ կաշվով են, էլեկտրակառավարվող հիշողության ռեժիմներով, հայելիները, ապակիները նույնպես, ունի նաեւ BSM համակարգ, աուդիո համակարգը գործարան Meridian է, ունի նաեւ շատ գեղեցիկ մուլտիղեկ սենսորային կառավարմամբ, լիպիստոկներով, իսկ կորուստները փոխելու համար, նաեւ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 36,000 կիլոմետր է, ունի նաեւ շատ մեծ մոնիտոր, ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, նաեւ 3D էֆեկտով, որտեղ մեքենայի շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի նաեւ Apple CarPlay, Android Auto համակարգեր, ունի նաեւ կլիմատ կոնտրոլ, մեքենայի նստատեղերը եւ տաքացվող են, եւ սառեցվող, ունեն նաեւ մերսման բազում ռեժիմներ, ունի նաեւ գծերի ճանաչում, Distronic համակարգ, նաեւ parking assistant, ինքնուրույն պարկովկա լինելու հնարավորությամբ, մեքենայի հայելին տեսախցիկ է, նաեւ ունի ամբողջությամբ անջատելու հնարավորություն, ժոյստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, մեքենան բարձրացնել իջեցնելու հնարավորություն, կառավարվող պնևմոպադվես կա, նաեւ off-road-ի բազում ռեժիմներ, մեքենայի տանիքը նույնիսկ կաշվեպատ է, ունի մեծ պանորամային տանիք, սա դիմացի նստատեղերի ընդհանուր տեսքը, հիմա կանցնենք ետևի նստատեղերին։ Ետևի նստատեղերը նույնպես գտնվում են իդեալական վիճակում, ստեղ նստատեղերը նույնպես էլեկտրակառավարվող են, ունեն հիշողության ռեժիմներ, նաև ունի առանձին ետևի շտորկաներ, մեծ մոնիտորներ, առանձին կլիմատ զոնա, սա ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։